Սիրելի հայրենագիցներ, այսօր 28 նովեմբեր 2017. Ուսեմ նախ եւ առաջ հիշեցնել ձեզի, որ 22 նովեմբերին, ուրեմն քանի մի օր առաջ, 97 ամյակներ բարոն Ուդրո Ուիլսոնի իրավարայր վճիրին։ Բարոն Ուդրո Ուիլսոնը որ եղավ 28-րդ նահական միացյալ նահանգներուն։ Այլ հիշեցնեմ ձեզի, որ 22 նովեմբերը ծննդյալ օրն է բարոն Լեոնիդ Ազգալյանին, որ եղավ Արցախին ազատագրական բանակի հրամանատարը։ Ինչպես որ գիտեք, մեր ժողովուրդը շատ մեծ վտանգներուն մեջ գտնվի։ Բայց նեկատ վտանգ մգա, որ ուզեմ ձեզի ուշադրությունը դարձնել։ Այն վտանգն է ցուլումին։ Եվ շատ լավ գիտենք, որ ցուլումը ուղղակի կապ ունի մեր կոյուտունին հետ։ Ինչպես որ գտեսնանք, նոր սերունդները շատ դժվարություն ունին իրենց հավանտական սովորությունները բայելու։ Նույնիսկ դժվարությունը, որ գա մեր մոտ լավ խոսել և խոսել մեր արևմտյան Հայաստանի լեզուն, որ արդեն գիտենք վտանգի մեջ է։ Սերունդները նույնիսկ այլ չեն գիտեր, որ արևմտյան Հայաստանը իրենց հողը քույություն ունի, բայց որ այս հողը իրենց գպատկանի և կրաբածի մեջ է։ Մինչև հիմա մեր հայ համանքը կենտրոնացավ հայոց ցեղասպանությունի վրա։ Չեմ ասել, որ կարևոր նյութը չէր, անշուշտ բոլոր աշխարհը պետք է գիտնա, բայց դարիները գանցնին և մեր ժողովուրդը գցուլվի։ Անորամար գուզեմ, որ հասկնակ, և բոլոր հայերը գուզեմ, որ հասկնան, որ գդրված մեր խոհեն, մենք չենք գրնար քույություն ունենալ, ապակա չենք ունենալ։ Ուրեմն, իսկական պայքարը այլ հողին պայքարն է։ Եվ գուզեմ հիշեցնել բոլոր աշխարհին և պետություններուն, որ կրավածի հարց մգա։ Հայաստանը կրավվեցավ դարբեր թուրանական ժողովուրդներու հարցագումներով, որոնք գազմեցին իսլամական ոսմանյան կայսրություն։ Անոր համար մենք պետք է շարնակենք ազատագրական պայքարը մեր Հայաստանին, մեր պատմական Հայաստանին, արևմտյան Հայաստան։ Անոր համար մենք գերտանք ձեզի հանդիպելու, որ բացատրենք ձեզի, որ պետք չի մոռնանք մեր նախնիկներուն հողը, որ բացատրենք ձեզի, որ բոլոր արևմտյան Հայաստանի ներգացուցիչները կորս գտանին և մանավանդ Օնուի մագի բոլոր գառույցներուն մեջ հիմա դասդարի ավելի, որ հասկացնենք ձեզի, որ արևմտյան Հայաստանը գառույցի պետությունի գառույց ունի, որ կարելի է ձեզի քաղաքացի դառնալ արևմտյան Հայաստանի պետությունին, որ հորդարան կա արևմտյան Հայաստանի հորդարանը, նախարարներ և նահանգա։ Եվ ուզեմ ասել ձեզի, որ առաջին փաստը, որ դուք ներգացնեք ձեր սերը, ձեր հայրենիքին, այլ դառնալն է արևմտյան Հայաստանի քաղաքացի, որը ստացավ բոլոր իրավաբանորեն իրենց ճանաչումները իբրև պետություն 1920-ին։ Շատ մեծ վստահություն պետք է ըլլա, որ դուք պետք է ունենաք այն պետությունին։ Ինչու՞։ Հիմա այս փիլիսոփա Կոնֆուցիուսը տասը գուզեմ ձեզի հիշեցնել, երբ որ իրեն աշակերտը հարցուց իրեն. Ինչ են պայմանները, որ մեկ հատ երգիրը արտարությունի մեջ ապրի։ Կոնֆուցիուսն ասավ երեք հատ պայմաններ կան։ Առաջին պայմանը՝ պետությունը բավական զենքեր ու զինված ուժեր պետք է ունենա, որ գահարոնանա, պաշտպանվի։
Երկրորդ պայմանը պետությունը պետք է կարողանա գերցնել եւ հակվեցնել իրեն ժողովրդին։ Երրորդ պայմանը այն վստահություն ունենա իրենց հեգավարներուն։ Հիմա աշակերտը հարցուց իրեն, եթե մեկ պայման կարելի է հանել, որը գլա։ Ինսավ զինված ուժերը գհանենք։ Եթե երկրորդ պայմանը մհանենք, այն հակուսներու եւ գերագրելու պայման գլա։ Բայց մեկ պայման անգրելի է որ հանել, այն պայմանը, որ վստահություն պետք է ունենա ժողովուրդը իրեն երգերին եւ իրեն մանավանդ հեգավարներուն։ Այս վստահությունը շատ կարեւոր է, որովհետեւ եթե վստահություն ժողովուրդ մեջ ունենա իրեն հեգավարներուն, ոչ մի դեր չեր տար։ Անոր համար եւ նորեն որ գսեմ, ցիզի շատ կարեւոր է, որ ձեր երգերին պատմությունը գիտնակ եւ հասկնակ, որոնք են, ով են ձեր ներկայացուցիչները Արևմտյան Հայաստանի պետությունին մեջ։ Գունենամ մասնավոր հադուկ նիսցեդիետ այս նյութի վրան նորենոր։ Այս նյութը գպանամ սեզի, որովհետև կալիկ դարի, ընդրությունի դարի է 2018 թվականին։ Նոր պատկամավորներ պիտի ընդրվին Արևմտյան Հայաստանի խորհրդարանին մեջ։ Ով որ գցանգանա, կարելի տեկնածուելա։ Ուրեմն անոր համար հատկապես գհնդրեն սիզի, որ մասնակցիկ Արևմտյան Հայաստանի կառույցները ներուն մեջ եւ պատրաստենեք ձեր ցայնը, որովհետեւ դուք կորոշեք ով բիդիոլան ձեր հեգավարները։ Մենք կշարնագենք Ռամանադար Լեոնիդաս Գալդանին քորձը, որ ազատագրենք մեր խոհը։ Միշտ հիշենք իրեն հիշողությունը, չի թավաճանենք իրեն հիշողությունը, չի թավաճանենք գեներալ Անդրանիկին հիշողությունը եւ բոլոր մեր զոհերուն հիշողությունը, որով այս հիշողությունը ցեզի գպատկանի։ Դուք եք, որ պետք է ապրեցնեք այս հիշողությունը, որ քույություն ունենակ իբրև Արևմտյան Հայաստանի հայ։ Շնորհակալություն։